Şarşayı askayın hovan esyan var jarani. Gome gazma gerbuvat. Usuçişleru veradatrasman açtasın taçka. Horkin meç anlajış tutuyune grete amen uruz pürki meç. Yes vorbes usuçiç. Ansta bes anor garika skatserem mişt. Եվ գիտեմ, թե ես պիրքի մեր բոլոր դպրոցներն է, բոլոր դպրոցներու ուսուցչական գազմերը, մանավանդ արեմ մտահերեն տասավանդու ուսուցիչները, առաջաշտապար գապ կուզեն հաստատել, ուսուցման արդից է վերուն, մանգավարժական նոր մոտեցումներուն հետ, և որպեսի ավելի արդյունավետ դառնա իրենց գործունեությունը։ Շատ էր գխոսին արեմ մտահայրենի ճգնաժամային վիճակի մասին։ Բարձ է ես պյուրքի մեր դպրոցները, արեմ մտահայրեն առհասարակ, որպես խոսակցական թե կրական լեզու, որոշ նահանջմա արձանագրած է գրեթե ամենուր, բայց ես այդքանալ հուսահատ վիճակ չեմ տեսներ, որովհետև կհավատամ, որովհետև կտեսնեմ, թե ամեն դեղ ճիկ կա, որպեսի մեր քրական լեզուն, մեր ոսկեղենիկ հայոց լեզուն շարունակվի ապրիլ մեր ժողովրդի շուրթներուն, և մանավանդ մեր նորահաս սերունդի շրջանակեններ, դպրոցներներ, ըստ Փյուրքի հայ դպրոցը տակավին անելիք ունի, արևմտահայրենը տակավին երկար ժամանակ մեր գոյությունը պահպանելու հրաշալի զենք է։ Շնորհակալ եմ։